Աշխարհի ամենահարուստ կանանց ցանկը գլխավորում է L'Oréal Business կայսրության ժառանգորդուհի Ֆրանսուազ Բետանկուր Մեսարը։ Ցանկում ներկայացված է 328 կին, որոնցից 108-ը մեծ կարողության է հասել սեփական աշխատանքի արդյունքում։ Կան կանայք, որոնք կարողությունը կիսում են ամուսինների, երեխաների և այլ հարազատների հետ։ Աշխարհի ամենահարուստ կանանց ցանկում 66-ը ունեցվածքը պարզապես ժառանգել է։ Նրանց մի մասն անձամբ աշխատել է ստացած ժառանգության ծավալը մեծացնելու ուղղությամբ, իսկ մյուս մասն ակտիվ մասնակցություն այդ հարցում չի ունեցել ընդհանրապես։ Մինչդեռ պետք է նշել, ոմանց բախտել հանգամանքների բերումով պարզապես բերել է։ Աշխարհի ամենահարուստ կնոջ Ֆրանսուազ Բետանկուր Մեսարի կարողության աճը կապված է ֆոնդային բորսային վաճառող բաժնամասների հետ, որոնց գինը նախորդ տարի աճել է մինչև 40%։ Հիշեցնենք, որ վերջինս L'Oréal-ի 33% բաժնամասի սեփականատեր է, և այսպես աշխարհի ամենահարուստ կանանց ցանկը գլխավորում է Ֆրանսուազ Բետանկուր Մեսարը։ 37-ամյա ֆրանսուհու ունեցվածքը գնահատվել է $73.6 միլիարդ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։